High Vision Landing Group ներկայացնում է։ Բացի շխարդվես, բացի սխալվում է։ Մի մոտ իսովը։ Ով ես է։ Մեր դաշնոպանջի տղեկից եմ։ Ահոքի ցավը տանը վարձ։ Դու գող եք, մարձ ես պանեք, ի՞չ եք ելել, ի՞չ եք ապետել։ Ընկերներով ենք մենք շատ լավ, միշտ գնում ենք մենք առաջ, երկար ճամփա ենք անցել, հին ընկերներ ենք դարձել, հոպ լա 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 հոպ լա, հոպ լա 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 հոպ, հոպ լա լա հոպ լա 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 հոպ, ընկերությունը չունիգին, դելս ռեք մեհինգին, ինչպես տասեն տակին, լավ ընկերներ թակա, Մահաշիվի կելի 250 հազար դրամ։ Ներողություն, բայց ինչու է 600 հազարը։ Որովհետև երկուն չի աշխատում։ Էլ չեմ դիմանում, էլ շուշ չկա լազելու։ Ես չիլի չեմ կարում, էլ չեմ կարում, էլ ուշ չունեմ։ Արշո ջան, մեզ ժամը լացում ես ու մենք բան չենք հասկանում, ցավը տան է, մատ հանգստացի, մատ շունչ վերցու, բացածի, տեսնենք ինչ ա ելե։ Սարո ջան, ես էլ մեքենա ջուրեմ։ Մեքենան մահացել ա։ Չեն չի մահացել, մեքենան դրել եմ լոմբարդ։ Լոմբարդ ջան, տաքսի քշելու գործը կենսել։ Էլի նախկին գործերը, մեր կուժամ հետույն կզբաղվում ենք, ես թաքսի քշելու գործը չսկսած վերջացավ։ Վայ, ոչ իչ, 4 հատ մեզ տղամարդ ենք, ձեր-ձերքի կտանք, խելք-խելքի կտանք, մեր գործ կանենք, տես մի հիմա սկսեք լացել ու տես պաներ արեք։ Սիրուն կաշխատենք, դու մեկ քո մեքենան լոմբարդից կանես, մենք էլ մեր պարտքեր կպակենք, տենց նեղվելու բան չկա։ Ահ, չդի մարդ սիրտս էլ։ Հիմա ինչի՞ եմ այս մեքենա դրել լոմբարդ։ Մեքենաս դրել եմ լոմբարդ, կնոջս համար iPhone 13 Pro Max եմ առել։ Վայ, բախտը դիմ դրել լոմբարդ։ Տղեք, ինչ լավա, որ իմ կյանքում դուք կաք։ Կանք, պիտի լինենք ու շատանանք։ Այո, Արշո ջան, մենք էլ ենք շնորհակալ, որ դու կաս։ Ճիշտ ասած, այնա երեխեք իմանեն։ Ես ուզիմ զանգիմ առաջի հերթին ներողություն խնդրեմ, որ գործը թողարկյան կթողարեկար թաղմաս մեզի դից հանար։ Երկրորդ հերթին էլ հիմա ասելու բան չի։ Ուզիմ առաջարկեմ, որ եթե համաձայնես մեքենա վարձով տաս մեզ տաքսի քշենք, որ պարզվավ մեքենան ընկա։ Չկա։ Բայց ոչ իչ։ Աստված մեծ է։ Հենց կարող է Աստծու գործը նայել, որ մենք տաքսի չքշանք։ Ինչ ես խոսում է, Աստված ինչ գործ ունի տաքսի քշելու հետ։ Չէ, ընդհանուր եմ ասում, թու, Աստված ոչարած, տաքսի վերցնենք, քշինք, հանկարծ արագ քշինք, այդ պատուհանը բաց կելեր, քամին քպեր կմրցինք, կմեռնինք։ Ու մերի հետ ընկել է 10 միլիոն։ Այ դեր աստված։ Չէ, ես չէ, իրականում ես հավատացյալ տղա եմ։ Հա, չէ, ճիշտ ասում, ինքը հավատացյալ է։ Ես նկատել եմ, մեքենա քշելուց երբ եկեղեցիա տեսա, արագ հաչակնվել է։ Հենց էդ է ուզում ասել, որ մի հատ եկեղեցի կար, որ ճիշտ ասած մի քիչ արագ անցա, չհասնեցի հաչակնվել։ Չէ, լավ է։ Խախտումը։ Հիմա թե մանկամ, թե 10 անգամ։ 100% էդի չես հաչակնվել։ Հավատքի բալերից պակսել ա։ Լավ, հանկաբանեմ, բայց համոտա իմանում մար նեղաց այդ չեք հոսը։ Այ աստված։ Ահա, խելք-խելքի տվեք մերում 5 րոպե նստեք, հանգստացեք, տեսնենք ինչ ենք ուզում անենք։ Լավ։ Աստված։ Ժամբրնի 5 րոպե։ Հիմա կվանի։ Հա։ 10 վարկյան։ Մետա, չէ։ Մեղ։ Մեղ է աստու։ Չէ, մեղ։ Մեղ կծախենք, բայց իհարկե Պարսկաստանի ձևերով։
Տվեք հլը մի լոպե Պարսկաստանի ձևրով մեղ ծախել է, որ նա բան չեմ հասկանում, բացատրեք հասկանամ։ Սարո ջան, բացատրի։ Ասեմ աղբորս, ուրեմն ճարում ենք մատ երկար ու սուր մեղ։ Ահա։ Հետո ճարում ենք մատ թանգարժեք մեքենա, որ ներսում նստած է իր հարուստ տերը։ Ահա։ Մեղ վերցնում ենք, մոտենում ենք մեքենային ու առաջարկում ենք վարորդին, ոչ։ 50,000 դրամ տալիս ես ես մեղ վերցնում ես։ Եթե էլ չես տալի, հենց ես մեխով, մեքենայի։ Ասում եք, դզես, տղեք, դզես, նուրջ եմ ասում, ապրեք, դզես։ Տղեք, բայց ճիշտ ասած ես մի քիչ վախում եմ։ Մի վախեցի, մի վախեցի, մեր Սարո ախպերը ինքը մեր ժամանակ… Սարո, Սարո… Ամոթա տղեք, ամոթա, հայ հայ ինք խափի, հայ հայ ինք խազի… Դե լավ էլի, չի կարել էլի, դու ես չէ միշտ ասել, որ ամեն հարցին պետք է վերևից նայել։ Ես էլ հիմա ասում եմ, ես նույն հարցին էլ պետք վերևից նայել։ Ինչպես թե հայը հային չխափի, հենց հայը հային կխափի, հենց հայը հային կքծի, հայը գնա օտար ազգիներին քծի խափի, խայտառակալն ենք հայերով, հենց հայը հային պետք է քծի, բա ոնց… Բրավո, ես առաջարկում եմ ծափարեք։ Լավ, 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 լավ… Եթե տենց է, ես ամաձայն։ Ահա… Աստծո գործը նայի, ես էլ մեխը… Ահա… Ինչ ենք անում, ես ես օպերացիայի հրամանատարն եմ, ուշադիր լսեք։ Հիմա պատմեմ եմ ինչ ենք անում, մեքենան գալիս է, մեր ուշ, ես դու ես, ես մեքենայի առաջը կայնում ես, բրավ, տարածությունդ մեքենայից պահում ես, ասում է կանգնում ես, կանգնում ես, այդ ես, բրավ, որ եթե ոստիկան բան տեսար, մեզ լուր տաս, ապրես, Սարո Արշո, շատ ուշադիր լսեք, ես դուք եք… Ես որ բոյովա ես եմ… Ես երկարը դու ես, ես սիրուն ինքնը, կամանց մոտիկանում եք մեքենային, անում ես են, ինչ որ պիտի անես, հասկացար, բրավո… Հելը մի լոպ է, բա դու որտեղ ես… Ճիշտ ասում, ես որտեղ եմ… Շասյուն հարցա, ես ես ստեղ եմ, այսինքն մեքենայի հետևն եմ, ձեզը զգուշ եմ, որ եթե մե բան են չելավ, տանակս կաշեմ ու գամ… Շատ լավ բան ես մտածել… Մա ճիշտ եմ, ենի մեքենանա… Ես ես եմ, ես ես ես… Եսի… Դու Արշոն եք, ես մեքենան եմ երուշնա, հասկացակ, բրավո, գնացին, գնացին… Տղեք, ընենց ուրախ եմ, որ մեր խումբը կա, լուրջ եմ ասում, անկեղծ, օրինակ նայ, մեր խմբում ինչ հզոր դեմքեր կան, մասիս է, ֆիզիկապես ուժեղ տղայա, օրինակ Սարո դու, ուժեղ ֆիզիկապես, ունակություններով, այսենց ուղեղով ուժեղ տղայա, մեր ուշ դու ուժեղ տղա ես, որ ունես այսենց ուժեղ ընկերները… Լավ, լավ, այմա ինչ ենք անում ժողովուրդ, չորս հոգի ենք հինգ մասի պիտի բաժանվեք… Հեմ էտ լոգիկան չեմ հասկանում, չորս հոգին ոնց է հինգ հոգում էլ բաժանվում… Մենք չորս հոգի ենք, աստված էլ մեր հետ այդ է լավ հինգ… Այդ ուրիշ… Լավ, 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 պատրաստեք, սկսում ենք… Մասիս, մեքենան, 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 մասիս… Ինքնա… Գնացի, գնացի…
Արա ձեզ։ Արա, արա դու էլ ես դրանց հետ, արա։ Տորոսում։ Ես վստահ եմ, որ Մասիս ախպերը մեր վրեժը կլուծի։ Ես մտածում եմ, որ Մասիսին մենակ չթողնեմ, եթե մոգնեմ իրան։ Շատ լավ բան ես մտածում, շատ լավ բան ես մտածում, գնա։ Գնա, գնա։ Գնա։ Սխալ եմ մտածում։ Չէ, չնայած լավ մի գնա այն այգով Մասիսը։ Մասիս, Մասիս, Մասիս ասի, այդ այդ։ Մասիս։ Քիթո հաստատ կոտրված համարեք։ Տանաքսեր ափսոս մնացիա փորի մեջ, մորքույս հիշատակն էր։ Այ քորը։ Որը հեն որը։ Որա։ Այ։ Ժանես տա Պաուլսը որ ասելով էս սպանելս իմ այրան, բայց հենա կանգնածա ողջ առողջ հենա։ Էս հիմա տակա չի հասկանում։ Երբ կհասկանա։ 3 րոպեից հետո։ Միթե խոզես խպե, որ 3 րոպե տևի ընգնի։ Է, դու ունես պատմեցին ինեցա, որ ոնց որ հիմա իրա թաղումը պիտի լինի Ռուսաստանից բարեկամները կամ բանանեն, այն չեն ես խոսում։ Իսկսի։ Ձեր բոլոր real estate-ի, արքեվ վաճարքի, նաև mortgage-ի հետ կապված կարիքների համար purchase, refinance and cash out կապնվել մեզ հետ 818-900-9997 High Vision Lending Group. I'm your agent. Welcome home.